Есть кина, бубуваки, аласы. Gitte ingeli gör, yine ki de ses patsa. Sağa gitte. Ne konflikt istersin? Ama da daha tarzı var. Çişte asım, hiç var asma çişte asım. Aa, gitte gitte. Ne çünkü geçti, bana ne gelin mi? Hamer aşkısını hamer geçti, o ortayım. Vay ki ben geçti. Bu hayır, Rusya'nın kartan kahveli lava. Hayır, ben bana ne kadar asım. Asık gün yazı Rusya'nın değil mi? Osman. Nach günler kanak. Ես Ռուբեն Ծատուրյանն եմ, ուրեմն հայ եմ, սենց ասած, մեզ համար ուղղակի այսօր այնպիսի մի հատ շրջանում ենք ապրում, որ մեր եղբայր ժողովրդի կողքին եթե չկանգնենք, մեր համար չգիտեմ էլի ինչ է, այս մարդիկ դարեդար մեր կողքին են եղել, այսօր մեր համերաշխությունը հավաքվել ենք այստեղ, հայտնենք ռուս ժողովրդին և պատրաստենք մենք նաև մեր սեղկան տղաներ մոտ 22 հոգի, բայց ավելի շատ ենք, որոնք պատրաստ են հենց այսօր մեկնելու Դոնբաս կամ Ղրիմ, կանգնենք մենք ռուս եղբայրների կողքին ու կռվենք այս ֆաշիստների դեմ, այս միջազգային և այս տերորիստների դեմ, սենց ասեմ։ Մեզ համար էլ վերջ չկա, ես մենք բոլորս այս պատերազմի մասնակից տղաներ ենք եղել, մեր համար այսօր շատ դժվար է, էլի, սենց նայենք այս ինչ է կատարվում այս երկրում։ Մենք խոսացող չենք, մերը գործ է։ Դիմելու եք դեսպանատանը կառավարագրվելու համար։ Դիմելու ենք, նամակ ենք իրանց հանձնելու։ Ես հիմա կարդամ նամակի տեքստը ռուսերենով, կներեք իհարկե, բայց որ հանձնում եք իրանց ռուսերեն, ռուսերեն կարդան։ Ուրեմն, մի դաբրավոլցի Արմենի պրոսի վաս պերևեստի նա զոնը պրավիդենի սպեցապրացի պրոտիվ ուկրայինսկր նացյանալիստը իմ միջդունարոդիվ ծերարիստը։ Մի տվերդը պատերժվեմ պալիտիկու պրիզիդենտը Ռասիկը Վեդերացի Վլադիմիրը Պուտինը իգատովի սիվոնյը ժվի եղծ զոնը սպեցապրացի։ Միտքը եսա մենք ուզում ենք հասկանակ, որ մեր ստեղ խնդիրի չի ինչ որ միած տեսիմ, ինչ ցույց անենք, ինչ անենք, մենք գործի մարդիկ ենք, մենք հիմա տալիս ենք իրանց այս գրությունը, եթե ինչ որ հարցեր կա… Արդյոք կամավորագրվելու համար չպետք է դիմեք պաշտպանության նախարարություն կամ գլխավոր շտաբին, որովհետև… Մենք իրանց հետ գործ չունենք, մենք տեսել ենք այդ գլխավոր շտաբն ու մնացած ինչեր են արել Ղարաբաղում, չենք ուզում այդ քաղաքական թեմաները մերը չի, մենք գործի մարդիկ ենք, մեզ չի տագրում, ստեղ մեր հետ կան այգին բարձրաշան աֆիցերներ, որոնք ծառայել են այս պետությանը, այս երկրին, բայց այս պետությունը այս երկիրը չի, այս պետությունը մենք ենք, մեզ էլ էս չի, որ ժողովուրդ, հերիքլա բոլորավ, այս ժողովուրդը տեսեք էս մթերային խանութներում իրանց համար կռիվ են տալի իմ հատ ուտելու համար, երկիր են կորցրել, ոչ մեկը ձեն չի անում, սա խոսացող են, այս կուսակցություններն էլ իրա հետ միասին, ու մեզնից ոչ մեկը կուսակցության անդամ չի, մեզնից ոչ մեկը չի մասնակցել որևէ մի բանի։ Գնեք Պայստազորի սպա։ Դե մի խոսքով, մեզ ճանաչողները բոլորը գիտեն, ստեղ ամեն մի բարձրաշան աֆիցեր մեզ ճանաչում է։ Իսկ կառավարականներով քանոք եք, որ պատրաստում եք։ Մենք այսօր 22 հոգի ենք, հենց հիմա 22, որոնք տղաներ կան հիմա մեր կողքին, Ֆրանսիայից տղա կա, Ֆրանսիայից տղա կա 3 հոգով եկել են, իրանք էլ են պատրաստ մասնակցել, ես Ղարաբաղի պատերազմին էլ են եղել, ամեն ինչ էլ եղել են, մի խոսքով մենք մեզի զգում ենք զտարյուն հայ, այստեղ զտարյուն հայերն են հավաքվել, այն խոսալով հայ չես, գործով արի, այս ինչ է կատարում մեզ երկրում։ Բայց լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, արդյոք դեսպանատունը Ռուսաստանի իրավասություն ունի ձեզ ուղարկելու Դոնեցկ, Լուգանսկ կամ պատերազմի մասնակցելու, այսինքն այսպես թե այնպես պետք է պաշտպանության նախարարության խողովակներով դա իրականացվի։ Ճիշտ ասած, մենք արդեն ամսի 24-ի երեկոյան դիմել ենք Ղրիմի Հանրապետության այս կամավորական խմբի ղեկավարին, սենց հայերեն ասել, Մարդոյան Սամվելին, Արմենին, այսինքն դիմել ենք, մենք այդ օրվանից սպասում ենք պատասխանի, ուղղակի չեն թողում, ուղղակ մենակ մասնակցում են սպայական խումբ և պետական հենց զինվորական ծառայողները, ուղղակի մենք այսօր տեսնում ենք ինչ է կատարում աշխարհում, վերջիմերջո այս երկրում էլ կան մարդիկ, որ ստացել են ռուսական կրթություն, հենց զինվորական կրթություն ու տեսել են այս տարիներին, այդ երկիրը մեզի սենց կոպիտ ասած փամպուշտա տալի ու հաց է տալի, այսօր ինչ է կարող, ինչի համար եք հավաքվել, հիմա կանգնենք այս մարդկանց էլ հրաժարվենք։
Ես մեր կամավոր ընկերը ամսի 29-ին եկավ Հայաստան, ես արդեն Ղարաբաղում էի։ Հայտարարություններից ամսի 4-ին երկրի դեպի ժամանակվան նախագահան օրենք հանեց, որ ոչ մի արտասահմանի քաղաքացի իրավունք չունի մասնակցել այդ պատերազմին։ Դրանից հետո միջև հունվարի վերջը Ռուսաստանի նախագահի շուրթերով հնչեց, որ երկու անգամ ուզում եմ խառնվեմ, որ փրկենք այս իրավիճակը, ոչ մի բան։ Եկավ ամսի 7-ին մի կերպ կանգնացրեցի դես ամեն ինչը, բայց այսօր էս երկրում ոչ մեկը դրանից չի խոսում։ Ստեղ էլ ոչ մեկը որևէ մի ձևով չի եկել, ստեղ հայրենասեր տղաներ են պատրաստ են տոյս երկրի համար էլ առաջնահերթ նոր հետո ռուսների կողքին կանգնել։ Ինչի ռուսը կգա ստեղ մեր հետ, իմ հետ կռվող տղա եղե ռուս, ինչի՞ հիմա մենք չգնանք կանգնենք այդ մարդկանց կողքին։ Մեր պապերի կիսատ թողած գործը եկեք շարունակենք, էլ ժամանակ սրանց հերը չանիցեցին, հիմա գոնե մենք անենք։ Հայաստանի սահմաններն էլ ավտանգված եւ Հայաստանի եւ Արցախի Թողեթան 680,000 ընտրած կայ զոմբիներին։ Դու դրանց 10% հետո ոտով քայլենք հասնենք Բաքու։ Դու ոտով քայլենք 68,000 մենք այսօր բանակ ունենանք, ոտով քայլենք հասնենք Բաքու։ Ինչի՞ ոչ մեկը դրանից չի խոսում։ Դուք եք մեղավոր։ Էդ մեկ ամեն մատ կոպիտ ասած վատին դնում եք այնձև եք դրանց նկարանում, այնձև եք ներկայացնում, որ աշխարհի ամենաուժեղ այդա։ Բայց երբ որ գարսա գործի ժամանակ չկան դրան։ Դուք խոսացեք նրանից, որ պաշտոնական 14,000 հայաստից հասել Գորիս, որից 12,000-ը փախել է։ Ինչ եք խոսում դրանից։ Այս ամբողջ Ղարաբաղի պատերազմին ընդամենը 2,000 հայաստանցի է մասնակցել։ Ինչի՞ դրանից չեք խոսում։ Նկատի ունեմ, եթե մեր սահմաններն են վտանգված, ասում մեր սահմանները չպաշտպանեն։ 680 զոմբի կա, գնացեք պաշտպանեք։ 680,000։ Ինչի՞ ոչ մեկը միջև հիմա դրանից չի խոսում։ Քաղաքական խնդիր չեմ ուզում ստե շարգենք, մեզ հետ չի է տատում։ Ինչքան էլ խոսանք շատ բաներ կասենք, բայց ամեն դեպքում դուք էլ մեզ հետ միասին եկեք այնպես անենք, որ այս ռուս ժողովուրդը հասկանա, որ Հայաստանում իսկականից հայեր են ապրում։ Մայս նամակը փոխանցել եք։ Այս այո, սպասել ենք, եթե պատասխան տրի, բայց հեռախոսի համար ենք թողնում, մեր հետ կապնվեն, մենք պատրաստ ենք, մեր կողքերը լիքը տղաներ կան, որոնք նորից կողմնակից են, որ մասնակցեն այս ամեն ինչին, էլի ենթադրենք, եթե պետք կլինի, իրանք մեզ հնարավորություն տան կամ մի ձև մեզ ուղարկեն այնտեղ, ուրիշ տարբերակ չկա։ Շնորհակալություն։